Ես չեմ կարող աչքս փակել և գլուխս դնել բարձին, երբ ինչ-որ տեղ, ինչ-որ մի ամպ, ինչ-որ մի մութ սպառնում է լուսաբացին։ Ես չեմ կարող չխառնվել այս աշխարի անց ու դարձին, չապրել իմ այս ապրած կյանքի օրով, ժամով, ակնթարթով։ Ու քանի դեռ չեմ դարել հող, ես չեմ կարող չլինել ես։ Եվ ինչ լավ է, որ չեմ կարող։